Մինչև այսօր հասարակական տրանսպորտում ղեկին ծխելու արգելքն այսուհետև վերաբերելու է բոլոր վարորդներին։ Միայն մեկ տարբերությամբ. Հասարակական տրանսպորտի համար սահմանված 5000 դրամի փոխարեն մյուսները կվճարեն 3000 դրամ։ Ճիշտ է, բայց դեռ ծխող մարդը մի շատ դժվար կլինի։ Այո, լավ, ես ծխելը թարգել եմ։ Եթե ցանկություն ունես, կարելի է իջնել եւ ծխել։ Որ ուզեմ, պետք է ծխա։ Հենց փոխվել է նաև ոչ թափ վիճակում վարողների տուգանքի չափը, նաև սթափության չափորոշիչը։ 1 լիտր արտաշնչած օդի մեջ պարունակությունը մաքուր ալկոհոլի պետք է գերազանցել 0.4 միլիգրամը, որպեսզի առաջացներ պատասխանատվություն, ապա հունիսի 2-ից այդ չափը նվազացվել է 0.2-ի։ Ոչ թափ վիճակում մեքենա վարելու համար նախքին 50000-ի փոխարեն վարողները կվճարեն 100000 դրամ տուգանք։ Բայց մարդը իրանք չունի ընդհանրապես ղեկին նստի։ Դա լինի 1 միլիգրամ, թե լինի 1 շիշ։ Թմրանյութեր կամ հոգեմետ դեղամիջոցներ օգտագործելու դեպքում էլ 1 տարով կզրկվեն ավտոմեքենա վարելու իրավունքից։ Տուգանքի չափը մեծացել է նաև կանգառի և կայանման կանոններին չհետևելու դեպքում։ Սահմանվել է բարձր պատասխանատվություն այն դեպքերի համար, երբ անհրաժեշտություն է առաջացել տարհանել տրանսպորտային միջոց, այսինքն էվակուացնել ճանապարհային ոստիկանության պահպանող հատուկ տարածք։ Սահմանվել է 80000 դրամ տուգանք։ Վարորդներն ու նրանց կողքին նստողները հազիվ էին հասցրել համակերպվել ամրագոտու հետ, հիմա էլ հերթը հետևի նստողներինն է։ Հունիսի 2-ից նրանց համար էլ ամրագոտին պարտադիր կլինի։ Ապահովության համար են տիրը։ Որտեղ բարձրարագությունը ճիշտ է, քաղաքում մի քիչ սխալ է։ Կասեի, որ դա սխալ է, հարաբես, որտեղ մի կանգար գնում ես, պիտի գոտին գցես։ Հունիսի 2-ից կտուգանվեն նաև սուպերմարկետների կրպակների դիմաց ինքնակամ արգելապատնեշներ տեղադրողները։ Նման կերպ երթևեկությունը խանգարելու դեպքում օրինախախտները ստիպված կլինեն վճարել 50000 դրամ։ Որևէ սպասարկման օբյեկտ չի կարող նման բան ունենալ, եթե դա օրինական ավտոկայանը տեղի է, ապա պիտի լինի համայնքի ղեկավարի որոշում, իսկ այդ որոշման դեպքում արդեն դրա գծանշումը կամ որևէ ճանապարհային նշանով առանձնացումը որպես կայանատեղի իրականացվում է պետության կողմից, մասնավորապես ճանապարհային ոստիկանության կողմից։ Փոփոխություններով նվազել է տեղզնության հետ կապված իրավախախտման տուգանքի չափը 50000-ից հասնելով 20000-ի։ Եթե նախկինում տեղզնություն անցնելը պարտադիր էր, ապա այժմ պարտադիր է միայն տեղզնության կտրոն ձեռք բերելը և դիմապակում փակցնելը։ Իզաբելա Հովանիսյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։